Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին եւ բանկային գաղտնիքի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի վերաբերյալ կառավարության օրենսդրական նախաձեռնությունը։ Նախագծի նպատակն է կոռուպցիոն հանցագործությունների դեմ պայքարն ավելի արդյունավետ դարձնել։ Երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ազգային ժողովը ընդունեց նաեւ քրեական ենթամշակույթ գրող խմբի եւ անձանց վերաբերյալ օրենքի նախագիծը։ Լուսավոր Հայաստանը հայտարարեց ձեռնպայը քվեարկելու նախագծին։ Մենք չենք կարող կողմ քվեարկել այս փաթեթին, ուստի եւ ձեռնպայ ենք քվեարկել։ Արդյունքում նախագիծը ընդունվեց 73 կողմ, 20 դեմ եւ 15 ձեռնպահ ցայներով։ Որոշումն ընդունվել է։ Իմ քայլը խմբակցությունը, ինչպես եւ հայտարարել էր, չքվեարկեց Երևանի քաղաքապետարանի նվիրատվությունների գործընթացն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի անդամների թիվը հաստատելու հարցին։ Լուսավոր Հայաստանից Էդվոն Մարուկյանը կոչ արեց չտապալել հանձնաժողովի ստեղծումը։ Հանձնաժողովի ստեղծման տապալումը վատ նախադեպ է ստեղծելու խորհրդարանական Հայաստան ունենալու մեր բռնած ճանապարհին։ Իմ քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը պատասխանեց, այդ գործառույթները պետք է իրականացնի հենց Երևանի ավականին։ Իմ քայլը որոշում է կայացրել եւ չի առաջադրելու տեխնացուներ այս հանձնաժողովի համար։ Մեր առաջարկն է, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը այդ քննությունը անցկացնի եւ մենք ողջունում ենք իհարկե, որ այդ քննությունն անցկացվի հենց ավականո միջոցով, որն է լիազորված է անել դա։ Շարունակելով Լիլիթ Մակունցին ազգային ժողովի նախագահն ասաց, քննիչ հանձնաժողովը ստեղծվել է իրավունքի ուժով, սակայն անդամների թիվը հաստատելու մասին որոշման նախագիծը չի ընդունվել, ինչը հանգեցրել է կազուսային իրավիճակի։ Արարատ Միրզյանի խոսքով պետք է հետագայի համար մեխանիզմներ մշակել։ Մենք չենք կարող գնալ մի քայլի, որը կասկածելի է սահմանադրականության առումով։ Սա է շարժառիթը քաղաքական մեծամասնության։ Էդմոն Պարուկյանը հակադարձելով Արարատ Միրզոյանին նշեց, քաղաքական մեծամասնությունը քաղաքական կամք չունի Երևանի քաղաքապետարանում կոռուպցիոն ռիսկերը ուսումնասիրելու համար։ Նախադեպը որակեցված, ասելով նման դեպք չի եղել նախորդ խորհրդարաններում։ Անդրադառնալով Մարուկյանի դիտարկմանը, իմ քայլից Ռուբեն Ռուբինյանը հայտարարեց. «Եթե կարոտում են նախորդ խորհրդարանին, թող սուրճ խմեն նախկին գործընկերների հետ»։ Ամեն ինչ շատ պարզ է։ Պարոն Մարուկյան, պարոն Ռուբինյանը ուշադիր լսում էր ձեզ։ Գնացեք, խոսեք Դավիթ Խաշակյանի հետ։ 39 կողմ եւ 2 դեմ ձայնով քնիչ հանձնաժողովի անդամների թիվը հաստատելու որոշման նախագիծը չընդունվեց։ Որոշումը չի ընդունվել։ Վահե Դավթյան, լուրեր։